Այսինքն դուք ինչ եք առաջարկում։ Որ այն ինչը որ Հայաստանի քարտեզից դուրս է, դրա հետ ինչ եք պատրաստվում անել։ Ո՞րն է ձեր առաջարկը։ Հերիք ա ճամարտակ եք ժողովուրդ տեսքում, եկեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ասեք, դուք ինչ եք ուզում անեք։ Պատրաստվում եք հարձակվել Հայաստանից այս քարտեզից դուրս որևէ կողմի վրա, պատրաստվում եք դա անել։ Եթե պատրաստվում եք դա անել, ում հաշվին եք դուք դա անում։ Ում հաշվին եք դուք պատրաստվում անել դա։ Հայտնի մի անգամ այն հռոմեական հայտնի ավանդույթը այստեղ պատմել են, որ կամուրջի շինարարներին առաջինը, երբ որ կամուրջը առաջին անգամ շահագործվում էր, նրանց եւ նրանց ընտանիքի անդամներին կանգնեցնում էին այդ կամուրջի տակ։ Հիմա դուք, երբ որ ասում եք ըստ էության, որ պատերազմ եք նախաձեռնելու, դուք կանգնելու եք այդ կամուրջի տակ, դուք ինքներդ ձեր մաշկը դնելու եք այդ կամուրջի տակ, կամուրջը այստեղ չակերտավոր է ասում, թե չէ։ Մնացածը ժողովուրդ ուղղակի ցնդաբանություն է, ինչեր եք խոսում, ինչ հեքիաթի մեջ եք ապրում դուք։ Ձեզ թվում է դուք եք վիրավորում մարդկանց բանականությունը։ Ձեզանից ինչ հայրենասեր։ Դուք վաճառել եք, դուք, ես էլի այն անգամ ասեցի, դուք Արարատը մոնետիզացրել եք։ Հետո այդ նույն Արարատը, երբ որ Թուրքիայի նախագահը եկել է, հանել եք Հայաստանի հավաքականի շապիկից, գոնե մի եկեք այստեղ բան ձևացեք։ Կույս ձևացեք։